պարզապես Վանոյին գովերքող գիրքա, որ պարոն Դարբինյանը հատուկ նպատակով նախաձեռնել է, մենք շատ կարծիքներ ենք Բուկինիստում ստացել։ Գրքի շնորհանդեսի ժամանակ էլ իրական բովանդակությունը գրքի կարծեմ թե չբացվեց։ Պարզվեց, որ իրականում պարոն Դարբինյանի հետ զրուցելուց հետո պարզվեց, որ գիրքը բացարձակ նպատակ չի ունեցել Վանո Սիրադեմյանին միայն լուսավոր կողմով ներկայացնելու, գովազդի ասպարեզին գովազդի խնդիր չենք ունեցել։ Ավելին, պարոն Դարբինյանը վստահեցնում է, որ եղել են զրուցակիցներ, որոնց հորդորել է, որ նաև սադրել է, որ նաև քննադատաբար մոտենան Վանո Սիրադեմյանին, բայց իրականում Վանո Սիրադեմյանը այն կերպարն էր, որի միջոցով պարոն Դարբինյանը փորձել է ներկայացնել տվյալ ժամանակաշրջանը։ Մանավանդ հաշվի առնենք, թե ովքեր են զրուցակիցները եղել։ Ես վստահ եմ, որ բոլորն անկեղծ են եղել։ Շատ բան կա, շատ հետաքրքիր պատմություններ կան, որոնք մնացել են տողատակերում, մարդիկ կան, որոնք հրաժարվել են ընդհանրապես հարցազրույցներից։ Ես կարծում եմ, որ այդ մասին շատ հետաքրքիր կխոսի պարոն Դարբինյանը։ Ես առաջարկում եմ սկսել հենց այդտեղից, եւ հետաքրքիր է իր ժամանակի մարդիկ, իրեն ճանաչած մարդիկ, մարդիկ, ովքեր որ Վանոյի մերձավորներից են եղել եւ հրաժարվել են։ Եկեք սկսենք այդ հետաքրքիր, բայց առանց քաղաքական կոնտեքստների։ Հնարավոր չի առանց Չէ, կարելի ատելից էլ սկսել, կարելի ուրիշ տեղից սկսել բոլորովին, ես պենց էլ կանեմ, ես ուզում էի ասել, որ ձեզ քիչ առաջ լուսավորում էր Բուկինիստ, ուրեմն կազմակերպության ցանցի, կարելի ասել, մենք այդ Բուկինիստի ցանցի մեջ ենք հայտնվել սենց գանով, լավ իմաստով եմ ասում, որովհետև գրականության տարածող որպես ավանդույթներ ունեցող ուրեմն գրախանութ եւ գրքի մեծ բարեկամ, իսկապես հարգանքի արժանի ձեր աշխատանքը, որ կատարում եք, եւ ես շնորհակալ եմ։ Նարա Եփրեմյանն էր քիչ առաջ ներկայացնում ինձ եւ գիրքը, ես շատ ես այս գրքի առիթով ծանոթացա նարային, եւ ինձ համար դա շատ հաճելի է եւ շատ արժանահիշատակ, ուզեցի այդ տեղից սկսեմ նրան խոսքը։ Թեև ես պարոն Դարբինյանին շարժման տարիներից եմ հիշում։ Հա, դե չեմ ուզում ասեմ, շփումներ չեն եղել, տենց հա, հետակա գուցե եւ ճանաչել ենք իրական, բայց շփումներ չենք ունեցել, ես գիտ քարիթ եղավ, որ ես մի շատ լավ բարեկամ ունենամ եւս ես կյանքում շարունակության մեջ։ Գիրքը ինչ ասեմ, գաղափարը ինձ շատ դուր եկավ, ես տեսա մի գիրք, ինձ նվիրեցին մի գիրք Բերեզովսկու ժամանակը վերնագրով, որը լույս է տեսել Մոսկվայում, ես կարդացի, ծանոթացա այդ գիրքին, ու ոնց որ բան լիներ, զուգադիպություն, ինչ որ մեկը Facebook-ում մի հատ բան գրեց, իսկ երբ է Հայաստանում լույս տեսնելու Սիրադեղյանի ժամանակը վերնագրով գիրք, մինչև այդ արդեն իսկ պայմանավորվածություն մենք ունեինք, մենք արդեն ընկերների հետ մի քանի հոգու հետ որոշել էինք, որ պիտի նման գիրք լույս տեսնի, և Հայաստանի համար այդ կերպարը, որը կարող է ներկայացնել ժամանակաշրջանը, այդ սերնդի ուրեմն նկարագիրը կարող է դառնալ ավելի ամփոփ և ավելի ամբողջական ու ավելի ընդգրկուն, դա Վանո Սիրադեղյանն է։ Ես իմ խոսքում նաև գրել եմ, որքան էլ մենք գնահատենք շարժման տարիների մարդկանց ավանդը, ներդրումը հայ իրականության մեջ, Հայաստանի ուրեմն անկախության կերպման մեջ, այնուամենայնիվ ոչ Տեր Պետրոսյանը դարձավ ժամանակի խորհրդանշական դեմքը, ոչ այդ դերին հավակնող Վազգեն Մանուկյան, ոչ էլ որևէ այլ մեկը, այլ հենց այո, Վանոն դարձավ, ու ես իմ զրուցակիցներին այդ հարցը տալիս եմ որպես կանոն, համաձայն եք, որ Վանոն այդ խորհրդանշական դեմքը Հայաստանի համար, մի մասը համաձայնում եմ, մի մասը ոչ, դա արդեն ու մեկնաբանում են, հիմնավորում են, պատճառաբանում են ինչու այո կամ ինչու ոչ, և այդ հարցին էլ ես չեմ ուզում վերջնական ինչ-որ այդպես ախտորոշում կամ պատասխան տալ, դա մնում է յուրաքանչյուր ընթերցողի եզրակացնելիքը, իսկապես ինքը այդ կերպարնա թե չէ։ Ամեն դեպքում իր ուրեմն ներաշխարհի հարստությամբ, իր չգիտեմ, շատերին կալմամբ հակասականությամբ, ուրիշներին կալմամբ մեծ թերություններով, սխալներով, վատ
նկարագրով իբր թե որը ստեղծել է ես անվարան կարող եմ ասել կարոշչյան մեքենան իր դեմ գործող ու նաև մտերիմները կողմնակիցները որոնք անվերապահ հիացած են մի մասը նրա գրականությամբ մի մասը որպես պետական գործիչ մի մասը ընդհանրություն են տեսնում այդ բանի մեջ եւ որևէ հակասություն չեն տեսնում թեև ինքն էլ ասում որ մարդը չի կարող եւ լինել պետական պաշտոնյա եւ չունենալ հակառակորդներ ազատ ներ արշակյանի զրուց ինձ այդ ազատ եւ զրուցեցի ինքն է շատ լուրջ հիմնավորումներ եւ բացատրություններ տալիս կերպարին այդ առողջությամբ առհասարակ բոլոր 28 զրուցակիցներս բացառենք հետաքրքիր պատմություններ են պատմել եւ շատ անկեղծ իսկապես պատասխանել են հարցերին եւ զրույցը ստացվել է շատ անմիջական առանց այն լրատվության մեջ կերծ ջիգի առանց կերծ ջանքի արհեստական ինչ որ շինծու կամ որևէ բան ես չնկատեցի ոչ մեկի հետ զրույցի ընթացքում եւ դրանից անպայման դիրքը շահել եմ ինձ նրան ասում էր սկսեմ բանից, հիմա նորից եմ էլի սկսում է խոսքը, սկսեմ այն մարդկանց անունները տալուց, որոնք հրաժարվեցին հարցազրույցից, ես կարող եմ ասել անուններ, բայց չգիտեմ, դա որևէ բան թողնա թե չէ, ցավոք սրտի այդ անունների մեջ ես կասեմ, լավ, մի քանի անուններ կասեմ, Լևոն Տեր-Պետրոսյան, Բաբկեն Արարքցյան, Սամսոն Ղազարյան, Աղվան Հովսեփյան, Վանուշ Շերմազանյան, Ռուբեն Հախվերդյան, դե հիմա հրաժարվեցին, ես չգիտեմ, բան չի, ես հա անուններ տվեցի, կարող եմ էլի մի տասնյակից ավելի անուններ տալ, ես պահին ուղղակի չեմ հիշում, բայց չգիտեմ, դա առանց դահատուկ բան չի ասենք, փաստ չի կամ չգիտեմ ինչի, բայց հետաքրքիր է ամենայնիվ, ինձ համար մինչև հիմա ես այդ անուններն եի տալիս, դուք ստեր չէիք նորը։ Այո, ես անունները արդեն անգիր։ Կան, էլի կան, ես չգիտեմ, յուրաքանչյուրը գուցե իր շարժառույթն ունի, մեկնաբանություն ունի, բացատրություն ունի, բայց որևէ մեկը ինձ չտվեց այդ բացատրությունը, այդպես էլ որևէ հիմնավորի կամ բացատրություն չներկայացրեց, ես ասեցի ձեր ցանկությունն այստեղ ոչ մի բան չկա, պարզապես այս դիրքը Արայիկը շատ ավելի բան ա տվել, բնութագրումներ ա տվել, ես չեմ կրկնի, որովհետև համեստությունը ցույց չի տալիս, այս դիրքը իսկապես հավակնում էր այդ անցած մեր ապրած տասնամյակների յուրօրինակ մի հանրագումարը լիներ և ներառել այդ սերնդի մղումները, երազանքները, մտահոգությունները, ձախողումները, ձերբելները և առհասարակ կյանքը, այդ կյանքը, որ մենք ապրել ենք և շատ հագեցած եղել, շատ ուրեմն շրջադարձային և կարևոր իրադարձություններով։ Չգիտեմ, ես նենց մի քիչ վայրվել խոսեցի, բայց չեմ ուզում շատ ախոսել, մանավանդ որ դրաշնորհքներ չունեմ առանձնապես, ես կուզեի ասել, որ իմ զրուցակիցներից այստեղ ներկա են Ազատ Արշակյան, Արայիկ Մանուկյանը, Անդրանիկ Միքայելյանը, հելո կա զրուցակիցներից, Շողերը կգար հիմա երևի, Մաթևոսյան, ճիշտ ասած ես բոլորին չէի ասել, նախ Facebook-ում էր եղել, հետո դուք էիք գովազդել, մենք փորձեցինք տեղեկությունը տարածել, որ քան որ սա քննարկում էր նախատեսում եւ չէր լինելու մեծ հանդիպում, մեծ դահլիճում կամ չգիտեմ ինչ, ես նաեւ չուզեցի այդ մտերմիկ միջավայրի բանը խախտել, այդ հակասական բաներ ներկայացնող, խոսանքներ ներկայացնող, բոլոր անգլիացի ծրագրերը պատկերացրու, եթե 28 հոգիգային ստեղ ասեղ գցելու տեղ չէր լինի իրենց ծրագրերի մասին։ Մի խոսքով եկել են մարդիկ, որոնք, չգիտեմ, կամ ինձ են շատ սիրում, կամ բազմին են շատ հարգում, կամ ասենք իրենք ուզեցել են անպայման ներկայանալ և նաև ինչ-որ խոսք ասել։ Ես պիտի նաև հատուկ շեշտեմ Մագաղաթ հրատարակչության արած գործը, որը շատ որակյալ գիրք է մատուցել մեզ,
Ռոզաննան ներկա է այստեղ, Կնյազյան Ռոզաննան, շատ շնորհակալություն եւս մի անգամ, Ռոզան ջան։ Մենք վերջինս առիթ ունեցան նաեւ գնալ Գոթի եւ Գո Անդրանիկ Ուլիջանյանի հրավերով եւ ուղեկցությամբ եւ հյուրընկալությամբ, շատ անորոնալի ուղևորություն, որը նույնպես պետք է այս գրքի Լուիս Ընծայման հետագա կենսաբանի ընկալման, ընդունման կենսագրության կարևոր մի մարմին դառնա, մասնիկը բաղադրիչը։ Ես պետք է խնդրեմ, չգիտեմ, երևի առաջին հերթին Ազատին, Արայիկին և Անդրանիկին, Կորնորոշ վետ, որը դուզում եք առաջին է սկսեք խոսել, հետո էլի կերպետ։ Այդ չշտեմ։ Ես ձեզ ասեմ, որ դպրոցում, երբ որ երեսաների գնամնդեղ էլի, չնայած չպերի հետ նկարվել է։ Ես ասեմ այդ կարճ ասեմ, երբ որ սովետական միության բանդի դուրը բացում էր հատուկ ռեժիմում, հսկիչը ասում էր նա Ա, ասում էր Ազատ Արշակյանը, ո՞նդ է, և այլը Նավիխըտ, այդ տան մենք արձել, այսինքն պատը ծեծել էինք, կամ քցիկում ինչ-որ բան եղել է, առաջին Ա, դպրոցում չեմ ասում, որ առաջի համարը ծնող կանչել կամ դասից ով փախել և այլը։ Հիմա ստեղ ես հաճույքով դական եմ, ես հիմա հուստը հերուստատեսությամբ ես լսում էի դաշնակցության այդ հանրահավաքում, ընդեղ շատ հետարքիր բաներ կային, ուղերցներ, դրանցից մեկը ինձ դուր եկավ, որ չարախոսություն է սկսվել Հայաստանում, իրենք ուրիշ տերմին են ասում, ես մոռացել եմ, չարախոսության մի ուրիշ բան կա, հիշեցրեք, որն էր իրենց ասացը, որ հիմա, չէ, որ բան են անում, հիմա այսինքը թշնամություն են քավեզում, բաժանում են իրար դեմ, ոնց է, ինչ որ տես, բայց ես ասեմ ինձ ինբոնդը, առաջացավ չարախոսության քարոշչություն, պրոպագանդա ասեմ, չարախոսությունը քարոշչության գլխավոր դրույթներից մեկը և դաշնակցությունը։ Ասեց, ես մտացեցի, որ ահաց հաստորեն տեղը հասել, ուրեմ, որ 25 տարի չարախոսություն է գնում հատուկ ընտրված մարդկանց նկատմանը։ Այդ ոչ։ Եվ դա հետարքիր է, որ արդյունավետ է, չարախոսները հասել են իրանց նպատակին։ Երբ իրենք և հիմա էլ, որ ասում են չարախոսությանը վերջ տանք, նրանք նկատի ունեն ընտրովի վերջ տալուն, այսինքը իրենց մասին ոչ ինչ չասենք, ինչպես մերելի մասին գիրեք չէ, կամ լավ ասենք, կամ ոչ ինչ չասենք, ես հիմա ժամ պահեք, ինձ կասեք, երբ է վերջանում։